Test your might. Test your might. Test your might. Test your might. Tane live! Բարի երեկո բոլորին, եթերում է տանը լայվը ամենատնական երեկոյան շոուն։ Այսօր ունենալու ենք շատ զվարճալի հաղորդում, շատ զվարճալի հետաքրքիր հյուրեր, եւ ես հենց հիմա ուզում եմ արդեն միանալ։ Միանում եմ մի մարդու, ով ուզում է բոլոր փողոցային կատուները վերանան, քանի որ չի սիրում կոնկուրենտներ։ Ռոբերտ Մարտիրոսյան։ Իսկ հետո միանալու ենք շատ սիրված դերասանուհի, մի աղջիկ, ում հումորը արդեն բոլորը շատ սիրում են, Սոնա Մաթևոսյան։ Եվ մինչև այդ, զանգահարում եմ Ռոբերտիկին։ Մեծ աղբեր, բարև։ Ռոբերտիկը դու ես, օй։ Օй, ո՞նց ես Ռոբ ջան։ Իսկ ինչի ես միշտ իմ նկարը նույնն է անում։ Հյուրերինը միշտ ուրիշ է, իմը նույնն է։ Կարող եմ, որովհետև հյուրերն են տարբեր։ Բայց ինչի ես իմ նկարը միշտ նույնն է։ Ալարում ես մի գեղեցիկ վրձնահարվածներով գեղեցկացնես ինձ։ Անկեղծ ասած, մի քանի հատ քո նկարը նկարելուց հետո հասկացա, որ ափսոսում եմ A4 ֆորմատի թղթերը։ Էլ ձեռքս չի գնում, վատնեմ, որտեվ ուրիշ պատկեր ես քեզանից չեմ կարողանում ստանալ, բացի նրանից, ինչպես դու իմ մոտ տպավորվել ես։ Լավ, ես խոսք եմ տալիս, որ մյուս անգամ կնկարեմ քեզ, եւ դու նույնպես կտեսնես ինչ տհաճ է, երբ նկարել չիմացող մի մարդ նկարում է քեզ։ Սպասի Գարիկ, դու սպասի հակահարվածին իմ ֆլոմներով։ Ես ուղղակի ֆլոմները ստանն եմ մոռացել։ Տատիկի տանը, բայց ֆլոմները տատիկի տանը չեն մոռանում փոքր ժամանակ։ Գյուղում։ Հիշեցնենք մեր գործընկերոջ մասին եք հիշեցնենք, էլի, դու հիմա ինչ դում ու մի խառնի իրար։ Գործընկերոջ մասին հիշեցնենք մեր չինգաչունգ քաղցր ձողիկները, գույնս գույն ես կասեի քաղցր ձողիկները, քեզ մոտ ադի բուդոներն են, ինձ մոտ քաղցր ձողոներն են։ Այո, դու ձողում ես, ես բդում եմ։ Այ լանդակի մեկը, այո։ Լավ, արի մի քիչ պատմիր վերանորոգումիցդ, Ռոբ, մեզ։ Ես կարող եմ ինչ-որ մի թեթև թվա, որ արդեն հոգնացրել եմ, զզվացրել եմ իմ վերանորոգվամ։ Մի թեթև չէ, բավականին, հա։ Բայց դե հիմա էտ է, ասել մեր ընկեր Վաչեի ստենդապ է չէ դրել, դե հիմա էտա վերնագրով, որը շատ ծիծաղալու, բժական ստենդապը։ Ստենդապ է, այո, Վաչեն լավ տղա է, լավ։ Լավ, ինչև է։ Ես վերանորոգումը շարունակում եմ, հիմա ուզում եմ թեթև մի հատ սենց փոքրիկ անկյուն ունեմ ես, անկյուն։ Ահա, որտեղ չարություն անելուց պետք է գնաս կանգնես։ Ոչ։ Այդ անկյունում ես ստեղծագործելու եմ։ Ուզում եմ բանաստեղծություններ գրել։ Բայց որպիսի ոգեշնչվեմ ու ինձ տրամադրի այդ սենյակը, ինձ պետք է գեղեցիկ պաստառներ։ Իսկ որտեղից պետք է գնեմ գեղեցիկ պաստառ, որ հետո Օսկար Ուայլդի օրը չընկնեմ, որ ինքը ասի այս պաստառները շատ անտանելի են։ Կամ նրանք պետք է գնան այս աշխարհից, կամ ես, ու մեծն գրողը ինքն է գնում։ Բայց ես ընտրել եմ էքստերիեր գրուպի հիասքանչ սիրպի պաստառները, որտեղ անմահական զեղ չէր, անմահական 21,000 դրամից այս պաստառները իջել հասել էին 5,000 դրամ։ Բա, իմ մոտ տպավորություն է, որ ես գցում եմ խանութին, նենց գնով եմ առնում, որ խանութը գցվում է, դրա համար հաճելի է, հետո կարող քեզ մոտ տես տպավորություն չի, դրա համար միշտ քանի որ էքստերիեր գրուպում պարբերաբար զեղ չեր լինում են, ես ստաբիլ օգտվում եմ այդտեղից, ստաբիլ,
խորհուրդ կտամ քեզ էլ օգտվեք Extra գրուպի խանութներից, քանի որ Քաղաքին քաղաքի զեղ չես ասում, անկեղծ ուզում գնամ բերեմ ու կպցնեմ մեր նոր պաստառների իհարկե վրա։ քաղաքի սենց ասեմ տարբեր տեղերում կան Ավան Արինջում, Արշակունյաց Փեթակի մոտ, Նարդոսում, Գնունի շուկայում, Զեյթունում, Կոմիտասում, Մասիվում, որտեղ ուզում ես գնա, մեքենան տակը դրած է, փողել ունես, գնա մի բան առ։ Ինչ ես նստել այդ քո ստուդիայում։ Կգնամ։ Նենց ես ոգևորում, որ անպայման կգնամ։ Անպայման գնա, ամեն ինչ կգտնես, կգանք ձեր տուն կվայելենք գեղեցիկ եւ նրբաճաշակ դիզայնով զետեղված պաստառները։ Ապրես որ այս առիթը օգտագործում ես մեր տուն խցկվելու համար, իսկ հիմա կարող ենք արդեն միանալ Սոնա Մաթևոսյանին։ Այո, Սոնա Մաթևոսյան, գովազդ Արմենիա TV եթերում։ Տանը լայվը։ Գովազդը մեզ մոտ ավարտվեց եւ մենք ինչպես խոստացել էինք հիմա միանում ենք Սոնա Մաթևոսյանին։ Ռոբ Զանգի։ Զանգում եմ Սոնայի 18, պես չի համարը Սոնայի։ 18։ Անը կարապային կանչի տեսը։ Սոնա ջան, ողջույն, Սոնա Մաթևոսյանն է մեզ մոտ։ Եկավ։ Էդի ոնց ով էր դու էր։ Շատ նման է ասում։ Ես կարող էի անունը նույնիսկ չգրել եւ դուք պետք է իմ արվեստը գնահատելով միանգամից հասկանայի կերպարը։ Սա իդեպ ձեռքով չի նկարել, ֆոտո չէր։ Էսի չէ լավ շատ նման է։ Ոնց է Սոնա ջան, ոնց է։ Լավ եմ դուք ոնց եք։ Շատ լավ, ինչ ես անում, էդ ինչ լավ բազմոցի վրա ես նստած, Փարաքյանից է, որտեղից։ Գախնիկ բացեմ, որ εμείς բազմոցի վրա մի շոր ենք գցում, որ չկեղտոտվի, բայց այդ շորը հիմա հանել ենք, էլի, տենց։ Բայց ինչ է, իսկ այդ բազմոցը ինչ է շուշուտ կեղտոտվում, Սոնա ջան։ Знаю։ Բայց տանը մի աղջիկ չկա, որ այդ բազմոցին հետևի մաքրի։ Ահեն այ Փնթուշկին։ Կա, մամաս այդ աղջիկը, կա։ Մամաս այդ աղջիկը։ Այս բազմոցին որ շոր եք գցում, գոնե բազմոցի գույնին, թե այն որ ուրիշ բան ա լինում։ Արդեն այդ շորները կեղտոտվել, չգիտենք իր այն գույնը, էլի իսկական։ Բայց ժամանակին բազմոցների խալի ենք, խալի տիպի բան ենք գցում, հիշում ես? Խալիչա է կոչվում դա, խալիչա։ Այ մի խալիչան մեր բազմոցին պլատակի տոկենյա, տենց են ասե։ Խալիչա։ Խալիսի էլի, խալիսի է հիմա։ Ես խալիսի, ես չեմ նայ։ Սոնա ջան, ինչ է։ Խալիսի չի, խալիսի է նախ, մի հատ խնդրում չգիտեմ, ես այդ քո հիմար դրակոնների կինոները չեմ նայում։ Սուտա, էդի սաղ սուտա, դες բան չկա։ Սոնա, դու ինձ հետաքրքիր է քո վերելքը, նու Women's Club-ից քեզ հիմնական տեսավ հանդիսատեսը եւ ճանաչեց։ Բայց քո վերելքը էս ասպարեզ հայտնվելը որտեղից եղավ։ Մենք վերելքը թե մուտքը երևի, հա։ Մուտքը, հա, ճիշտ է, վերելքը ավելի շատ երևի Women's Club-ից էր, բայց մուտքը էս ասպարեզ։ Ոնց քեզ նկատեցին, ոնց եկար խնդրեցիր, աղաչեցիր, որ մտարես TV ասպարեզ, ոնց եղավ։ Չեմ խնդրել, չեմ աղաչել ոչ մեկին, ընկերուհիս է բռնել ձեռիցս ու տարել իր հետևից, կուրսեցից էլի։ Ով։ Անայիսը։ Անայիսը, օր ճիշտ է։ Ուր է Անայիսը։ Անայիսը երեխա է պահում, ինձ մցրեց ժողովից տեսի կգնաց էր։ Հա ինք իրան փոխարինող բերեց, պատրաստեց, հա։ Ես շուտով գնալու եմ Սոնա, չեմ կարող ես թողնել այստեղը դատարկ։ Ու դու եկար ու ինքը գնաց երեխա պահելու։ Բայց անկեղծ Այսինքն հիմա որ Անայիսը հետ գա, դու ես գնալու երեխա պահելու։ Ոնց է լինելու։ Թե արդեն քո ուրույն տեղը։ Գիտեմ, չեմ պատկերացնում ինձ դեռ երեխա։ Բայց անկեղծ ասեմ, Անայիսն է չէր պատկերացնում։ ես Անայիսին շատ էի կարոտել, որտեղ մոռացել էի նույնիսկ որ դες մարդ կա։ Հիմա մտածեցի։ Արա Անայիսը շատ լավ աղջիկ է։ Շատ երջանիկ է ու շատ լավ է իր մոտ ամեն ինչ առանց սերիալների, առանց հեռուստատեսության։ Իհարկե, Անայիսը շատ, բայց ուրախ աղջիկ էր ինքը, շատ ուրախ։ Հա, հա։ Ու ինքը միացած ու ինքը սես բան ունի, չէ՞, դի կա էլի, որ մի 10 րոպե մեկ սենց անում։
կա էդի, որ 10 րոպե մեկ խեղդվում է։ Ռոբ ասեմ ավելին արդեն իր երեխեն էլ է սովորել իրանից, մոնթեն։ Ու մնում սենց բաներ անում։ Հետ ես հիշում եմ ես որ իրոք ողջունում եք Անահիսին, Անահիս քույրիկ կարոտել եք։ Ողջույն։ Այսինքն քեզ Անահիսը ասեց արի գնանք նկարվի մեզ հետ սերիալ մեջ խոսացել եմ արդեն, ասեց խոսացել եմ։ Հա, ու դու գնացիր։ Դու որտեղ ես սովորել։ Թատերական ինստիտուտում։ Դու այսինքն պատրաստ ես։ Ում արվեստանոցում եք սովորել Սոնա։ Տիգրան Գևորգյանի։ Տիգրան Գևորգյանը մեր վիտամինի տիկոյ։ Վիտամինի տիկոյ։ Լուրջ եմ ասում, կանջատ եմ հենց հիմա եթերը ու կգնամ տուն։ Եթե մեր տիկոյի արվեստան, որտեղ տիկոյինը արվեստանոց չի, տիկոյինը մոյկա է, չգիտեմ։ Լավ էլի խնդրում եմ։ Մեր եթե մեր Տիգրանի արվեստանոցն է, հաջող հենց հիմա։ Բայց ես այդ Տիգրանին կարոտեցի, Տիգրանին են բարևներ ուղարկում։ Կոստանտինիչ, Տիգրան Գևորգյան Կոստանտին։ Մեր Տիգրանը Կոստանտինից չի։ Շատ խնդալու կլինի Կոստանտին։ Ու տենց Անահիսը քեզ կանչում է, գնում ես կաստինգի, թե գնում ես նկարահանման։ Գնում եմ նկարահանման միանգամից, մասսայական տեսարաններում։ Մասսայական։ Եվ մեկ էլ նկատում են, բայց այս աղջիկը առանձնանում է բոլոր մասսայական տեսաներում։ Ինչ որ մի չամիչկա։ Ինչպես անենք Անահիսը գնան ամնա։ Տիգրան Կոստանտինիչը ինձ ասում էր չամիչ աղջիկ, այդ տենց։ Բայց ինչ մոմենտով էր ասում, դեմքդ կնճռոտ էր դրա համար, թե ուղղակի։ Բզուկոտ։ Ինչ կիլոյով էր, դες արծրա տալու։ Կիլոյով էր, ինչ era։ Դրա համար էր չամիչ ասում։ Նոր տարվան հետդ նաև պոպոկ պնդուկ էր գալիս դասերի։ Նոր տարվան մի քիչ ամանի մեջ մնում էր, էլի։ Դու թատրոնում ես։ Հա, դերասանուհի եմ, թատրոնում եմ աշխատում։ Լուրջ որ ներկայացումի մեջ պասակակ դա ենք մի օր ծրի։ Դե կգաք էլի սեպտեմբեր հոկտեմբեր։ Որն է վերնագիրը կասես ոնց է։ Քրիստոֆեր, հիմա փորձում ենք Չեխովի 3 քույրերը, այնպես որ Դու որ քույրն ես։ Ես Նատաշան եմ, Հարսիկը Թարախ։ Օ, Նատաշան ես, Ինչ են քեզ թարախ դերեր տալիս։ Իսկ ով է։ Եվեր սկզբից գալիս է համեստա, բայց հետո Բայց անկեղծ ասեմ, չգիտեմ, ինձ թվում է մի օր այդ երազանքս ես ի կատար ածեմ, երազում եմ մի հատ թատրոնում խաղամ։ Անկեղծ։ Լուրջ ես ասում, ես եմ երազում գամ թատրոն ու դու խաղաս։ Այդ իմ ամենաուրախ օրը կլինի, որ դու թատրոնում խաղաս։ Անկեղծ ասեմ, անկեղծ ասեմ։ Քրիստոֆեր։ Այդպես որ Անահիսը ինձ տարավ սերիալ կուզես, ես էլ քեզ տանեմ թատրոն։ Իսկ որ թատրոնում է, որ բեմն եմ ես։ Տիկնիկային Հովանես Սուբանյանի ավանդը տիկնիկա։ Լուրջ ես ասում։ Ավելի մեծոտ բեմ չկա։ Ռոբ ջան, ինչի՞ է բոլորի մոտ այդ տպավորությունը տիկնիկային թատրոն, անպայման տիկնիկներ եք պատկերացնում։ Որովհետև ինձ թվաց եթե տիկնիկային է, ինձ թվում է մեկը հետևիցս այդ խաղաց։ Ես այդպես հասկացա, որովհետև տիկնիկային Ռոբերտ ջան մի վարքյան ռետինե զերոստերը ակտեմ, պատրաստան։ Բայց այդ սկիզբն է դժվար, բայց հետո ոչ տեքստը կմոռանաս ոչ բան, հետո հեշտ է, էլի չես լարվի բեմի վրա, որովհետև դու քեզնից կախված բան չկա։ Սոնա, քեզ մոտ սկոչ կա, սկոչ։ Սենց բան։ Այսպես, թափանցիկ սկոչ ունեք։ Շատ պատահական։ Էլվի ծևեր թափի, ես գուշացրել էի։ Ես գուշացրել էի, Էլմի։ Էլմի խաղա, ուրեմն ամբողջ տանը միայն սա կար։ Մեր տանը սենց սաղ սկոչ է դրա։ Այո, ուրեմն նայ մի այսպիսի հետաքրքիր խաղ եմ առաջարկում։ Պարտվողը, ով վերջնահաշվարկի արդյունքներում պարտվեց, ամբողջովին սկոչապատում է իր դեմքը եւ մենք հաղորդումը ավարտում ենք։ Դա վերջն է։ Հիմա սկիզբը հաղորդման խաղի ավելի ճիշտ իմաստը որն է։ Դավայ։ Ուրեմն ես քո եւ Գարիկի Instagram-յան էջերից առանձնացրել եմ մեկնաբանություններ ու ոչ միայն Instagram-յան, ուրիշ հարթակներից էլ մեկնաբանություններ։ Okay։ Կարդում եմ ես քեզ Գարիկի մեկնաբանություններից, բայց մեջը մի հատ բառ փոխած։ Դու պետք է գուշակես, որ բառն եմ փոխել եւ դրա տեղը ինչ է։ Հա, okay։ Բարձա։ Հա։
Սկսենք քեզանից Գարիկ, որպես gentleman։ Ընդունելի է պայմանները։ Давайте, սկսեց։ Սոնայի մեկնաբանություններից մեկը մեկ բառ փոխված է, պետք է ասես որ բառն է փոխված եւ ինչ։ Նու եթե ճիշտ գուշակես, մեկ միավոր քեզ է գալիս։ Սխալ ես գուշակում, մեկ միավոր Սոնային է գնում։ Տրամաբանական է։ Միշտ տարբերվող ու միշտ աղվես։ Բնականաբար փոխված էր տարբերվող բառը, միշտ խորամանկ ու միշտ աղվես։ Ոչ։ Չէ, մի քանի տարբերակ կարամ ասեմ, ես մտածում եմ բարձր, երևի չէ, ամեն դեպքում ես կարծում եմ աղվես բառն էր փոխած, միշտ տարբերվող եւ միշտ բու։ Չէ։ Չէ, հիմա արի 3 տարբերակ ունես, երկու հատը սխալ ասեցիր։ Սխալ է։ Միշտ տարբերվող ու միշտ աղվես։ Եվ միշտ տարբերվող եւ միշտ Սոնս, միշտ կա չէ մեկնաբանություններում տենց բառ, սոնս։ Իսկ այդ փոխած բառը օրիգինալ բառի հետ ընդհանրապես կապ չունի։ Ընդհանրապես կապ չունի, իհարկե, ընդհանրապես։ Իմ ասածների 3 տարբերակից մեկը խնդրում եմ վերցավ եւ ասա։ Սոնս ասեցիր, սոնս։ Միշտ տարբերվող ու միշտ սոնս։ Ճիշտ պատասխանը միշտ տարբերվող, միշտ գեղեցիկ։ Գարիկ դու պարտավորեցիր։ Գարիկ։ Սոնան ունի մեկ միավոր։ Ախորամեն ջենքան ակնհայտ էր, ոնց չգուշակեց։ Իհարկե։ Նա քո գեղեցկությունը չի տեսնում, էլի այս բորոտը։ Բորոտը դու ես։ Բորոտը դու ես։ Սոնա, ուշադրիր։ Գարիկի հոտը սպանում է։ Գարիկի հոտը սպանում է։ Շատ վատ։ Առոբ, իրոք տենց, հա։ Ինչպես։ Իրոք տենց, հա։ Դե պետք է գուշակես հիմա որն է, իրոք Դու իհարկե ես իր տենց այդ է։ աշխատում, իրոք տենց, հա։ Գարիկի հոտը սպանում է։ Դե երևի Գարիկի ինչն է սպանում, մի րոպե հասկանան Գարիկի ինչը կարա սպանի։ Գարիկի հումորը սպանում է։ Ճիշտ է։ Ոնց որ Գարիկի հումորը հիմա իր դեմը աշխատում կոնկրետ։ Սա փաթաթվելու է դեմքին այդ հումորը։ Սոնայի։ Գարիկի հոտը սպանում է։ Արո, երկրորդ ճիշտ պատասխանը Սոնան։ Գարիկ։ Ահա։ Խադավիկի հրաշք, խադավիկի գրկում։ Ինչ։ Երկու բառ ես փոխել։ Բայց նույն բառը։ Հա, խադավիկն արում եմ փոխած։ Խադավիկի հրաշք, խադավիկի գրկում։ Նույն բառը։ Հորքուրի հրաշք, հորքուրի գրկում։ Ոչ, մեկ Իմասում սխալ։ են է տենց։ Դե ինչ, մտածի, մի հատ էլ եմ կրկնում։ Խադավիկի հրաշք, խադավիկի գրկում։ Come on։ Երկնքի հրաշք, երկնքի գրկում, չէ՞։ Ճիշտ գովք չի ուղակի, այն ինչ որ բան կա Ուղարկեցիր կոնկրետ։ երկնքի գիրք։ Մի հատ տարբերակ էլ ունես, ասա եւ վերջ։ Խադավիկի հրաշք, խադավիկի գրկում։ Հոմեր չեմ կարող հասկանամ ինչի գրկում կարող ոնց կա երկու բառ։ Սիրո տղամարդու հրաշք, տղամարդու գրկում։ Ոչ, բնության հրաշք, բնության գրկում։ Բա։ Բնության գրկում Սոնան ծառերին սենց գրգրված։ Գուրգուրված, հա։ Գուրգուրված կանգնած էր եւ մի տղա գրել էր բնության հրաշք, գեղեցիկ բնության գրկում։ Շատ ճիշտ էր գրել իմ ջանը։ Սոնաճան Գնացինք առաջ։ 3-0 պարզապես ապտակում ես դու Գարիկին։ Երկու, է։ Հա, Հա, իմն էլ է փոխանցվում։ քոնն էլ է փոխանցում, իհարկե։ Լսի, Գտնավեց։ խեղճ տոլիկը ծրտեց տակը։ Տոլիկը Գարիկի թութակն է։ Խեղճ տոլիկը ծրտեց տակը։ Երկու բառ եմ փոխել, որ ասեմ, ծրտեց տակը։ Ծրտես տակը, խեղճ տոլիկը մնաց համր, չգիտեմ, խեղճ տոլիկը։ Ծրտեց համր։ Խեղճ տոլիկը ծրտեց տակը։ Խեղճ տոլիկը
Մնաց համր, չգիտեմ։ Մնացամը մի հատ էլ էի սխցնում, ոչ։ Լուրջ է տալիս։ Հենց է տերասում նույն ձև, մնաց համր, չգիտեմ։ Ոչ, Խեղճտոլիկը, խեղճտոլիկը ասում ես։ Ասեմ, հա, որովհետև ինձ թվում է հանձնվում ես, դրա համար ասեմ։ Հանձնվում եմ, ասա։ Խեղճտոլիկը լեղաճակ եղավ։ Այսի շատ հեշտ էր։ Էսի շատ հեշտ էր, բա Գարիկը մեկ միավոր վաստակեց։ Գարիկ 3-1, սա գալիս եմ անցնեմ։ Գարիկ Սոնայի կոմենտներից։ Սա ռուսերեն է։ Боже, ну и дыни. Боже, ну и дыни. Հասկացա, իրականում եղել է բրատ, նու ի դինի։ Չէ, բոժն չէր փոխը։ Ոչ։ Դինին ես փոխը։ Боже, ну и глаза. Боже, ну и дыни. Դինի։ Բայց կարա սենց էլ մնա այդ կոմենտը։ Չեմ փոխել ես։ Հա, չեր փոխել։ Լուրջ ես ասում։ Ճիշտ է, ձմերուկներով ու ևիշներով։ Այո, ևիշներով։ Այ լավ լուրջ ես ասում էսի։ Այո, այս երկու միավոր էր, չէ։ Ոչ, մեկ միավոր։ ԵՒիշների մասն էլ խոսք է։ Էլմիցրի։ Էլմի սանա ջան, էլմի ծրի։ Էլմի հատուկ լենշոր ես ակե, լավ, գնաց։ Սոնա։ Դա։ Գարիկի նկարների կամ վիդեոների տակի կոմենտներից մեկը։ Քեզ ինչքան էլ տպենք քիչ է։ Քեզ ինչքան էլ Տպենք քիչ է։ տպենք հիտեղը, քեզ ինչքան էլ տակ երկու։ Դու վստահ ես տպենք հիտեղը։ Կարող է լինի քեզ ինչքան էլ տպենք շատ է։ Ճիշտ է։ Չէ լավ։ Տպենք Հա, համաձայն եմ։ Ինչքան էլ տպենք քիչ է։ Որտեվ էտով կարա Գարիկին տպի էլի ասել։ 100% իհարկե ով կարա մեծ չր։ Քեզ ինչքան էլ սիրենք քիչ է, քեզ ինչքան էլ լսենք քիչ է, քեզ ինչքան էլ ծապտանք քիչ է, քեզ ինչքան էլ պաչենք քիչ է, քեզ ինչքան էլ շոյենք քիչ է, քեզ ինչքան էլ մի խոսքով այդքան։ Սոնա, որպես հուշում, այս ասածներից մեծ մի հատը ճիշտ էր։ Մի հատ ընդամենը։ Այո, մի հատը ճիշտ էր։ Ասում ես դուրս կգամ հիմա։ Մի հատը ճիշտ։ Քեզ ինչքան էլ լսենք։ Ճիշտ է։ Այո, 4 միավոր։ Վաու, շնորհակալություն։ 4-2 է հաշիվը։ 4-2, այո։ Ուշադիր Գարիկ։ Արի մոտս բալես, դու իմ կուկ։ Արի մոտս բալես ինչ։ Էդից մի ասա, գնող դեին ասա։ Արի մոտս բալես, դու իմ կուկուն ես։ Ես չեմ հասկանում որ բառն ասա, բալեսը թե կուկուն։ Արի մոտս, դու իմ կուկուն ես։ Արի մոտս բալես, դու իմ Արի մոտս բալես։ Դու իմ ընտրյալն ես։ Չէ։ Բայց որ բառն էր բալեսը։ Կուկլեսը։ Արի մոտս։ Կուկունա փոխած։ Չէ, հենց նախորդը մատ հիշի։ Արի մոտս բալես, դու իմ դուն։ Չէ, նախորդը հիշի են։ Բալես։ Եմիշները հիշի։ Հիշում եմ։ Դե։ Չեմ կարող մոռանամ։ Դե իբա ես էլ։ Արի մոտս բալես, դու իմ համար ես, համարն ես իմ վերցրել երեք, չէ? Մնաց մի հատ։ Արի մոտս բալես, դու իմ կուկուն ես, արի մոտս, էս է չի փոխած, էս է, արի մոտս բալես, դու իմ կուկուն ես։ Ճիշտ է, էս է փոխած չի։
Ոնց է դա փոխած հնչում։ Էս է Ուրեմն նույն տղաներ գրե։ Իսկ թվում Այո է ռուսաներ գրե առաջինը։ Եմիշ սիրող տղաներ են։ Պավելներ էլես։ 4-3 հաշվով դեռ հաղթում է Սոնան։ Ուրեմն վերջին հարցը մնաց։ Եթե ոչ ոքի ավարտում, երկուսդ էլ սկոչա պատվում եք։ Բայց ոչ ոքի ոնց է ավարտվելու, եթե հիմա ես եմ գուշակում։ Եթե դու սխալ ասեցիր, Գարիկի միավոր գնում է։ Հա, ճիշտ է, լավ, օքեյ, հայ, մոռացել եմ։ Չէ, խելացի է, Սոն, գիտեմ ուրիշ տպավորություն թողում, բայց խելացի։ Հա, գներեք։ Նենց որ ձեր չի տալի ոչ ոքի գնա։ Ավարտվի։ Դա հարց է, ես մեծ սիրով կանեմ։ Դավայցի։ Գնացինք։ Գարիկին էլ տարավ էս ալագյազը։ Գարիկին էլ տարավես։ Գարիկին էլ տարավես։ Համբավը։ Գարիկին էլ տարավես։ Շոու աստղային հիվանդություն Գարիկին էլ տարավես շփարքը Գարիկին էլ տարավես Գարիկին էլ տարավ TikTok-ը Այո Ճիշտ էր What? Որա վախեց արես ո՞ս պատասխանեց Նորը ճիշտ եմ ասում Գարիկին էլ տարավես TikTok-ը ո՞ց պատասխանեցիր Իդեպ Գարիկ ջան ես քո TikTok-երի մեջ սիրահար եմ 5-3 հաշվով ու ես հիմա դրանից տուժվա Ավելի պինդ Ես չեմ ուզում Գարիկը մենակ լինի Այստալ Սոսը շունչը Էլի Ենքան արեք միջև վերջանա այդ սկոչը Պետի վերջանա սկոչը Սպասեք Ուր է իմ Անադես ինչա ես ուզում եք ձեզ մենակ թողեմ Այ եթե կարնի առաջ Սոնջան շատ շնորհակալություն լավ տրամադրության համար, լավ զրույցի համար կհանդիպենք մյուս անգամից թվում է տանը լայվ է Միշտ մյուս Այդքան է չէ Test your might. Test your might. Test your might. Test your might.